Ողջույն, ընկերներ, վաղը Մեծ պահքը կիսվում է, նշանակում է ժամանակն է պատրաստել միջինք։ Բովենք ընկույզն ու կանեփը, դնենք մի կողմ։ Թասի մեջ լցնենք մեկական բաժակ գոլ ջուր, ձեթ և շաքարավազ, ավելացնենք մեկ թեյ գդալ վանիլին և խառնենք։ Ապա քիչ-քիչ ավելացնենք ալյուր և 2 թեյ գդալ փխրեցուցիչ։ Խառնենք, ընթացքում ավելացնենք չամիչ, ընկույզ և կանեփ։ Քանակները որոշեք ինքներդ, ելնելով նախասիրությունից։ Խառնենք և աստիճանաբար ալյուր ավելացնելով հունցենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը բաժանենք երկու մասի, յուրաքանչյուր մաս գրտնակենք տալով շրջանի տեսք, վրան քսենք ձեթ և շաղ տանք կանեփ։ Թխենք 180 աստիճան տաքացված ջեռոցում մոտավորապես 15 րոպե, կախված ջեռոցից և իհարկե միջինքի հաստությունից։ Ի դեպ, բացի նրանից, որ միջինքը խորհրդանշում է Մեծ պահքի կիսվելը, այն նաև ունի գեղեցիկ ավանդույթ։ Միջինքի մեջ թաքցվում է մետաղադրամ, և ում կտորի մեջ հայտնվի մետաղադրամը, այդ տարի կլինի նրա հաջողակ տարին։ Մենք էլ ետ չենք մնա ավանդությունից և կթաքցնենք մետաղադրամը։ Արդյունքում ստանում ենք գեղեցիկ, ոսկեգույն, ախորժելի, շատ համեղ, փխրուն միջինքներ։ Փորձեք, հաստատ կհավանեք։ Բարի ախորժակ։